Հայ ձերետա մատարիքա է ու վերջապես ժողովուրդյան խաղում ենք Radmi Roleplay սերվերում, վերջապես ձեր շատ խնդրած երկրորդ սերիան դուրս եկավ, այսօր նկարում եմ բոմժի արկածները Ռուսաստանում, անունը դեռ չեմ որոշել ինչ ենք դնելու, նենց որ ժողովուրդյան ձեր տարբերակները գրեք հենց հիմա կոմենտներում, չգիտեմ, բոմժ Սերոժի արկածները, զրոից, բուգացի, ովշմ տարբեր անուններ, որը որ դուք կցանկանաք, չգիտեմ, տեսնել այս ռուբրիկայի որպես վերնագիր ու ժողովուրդս հենց հիմա մի հատ փոքրիկ միացում, թե ինչպես կարելի է իմ հետ խաղալ այս սերվերում, քանի որ ես արդեն ունեմ իմ մատարիկ պրոմոկոդը, հենց հիմա կտեսնեք այս վիդեոն և ամեն ինչ կհասկանաք։ Եթե ուզում եք միանալ և խաղալ իմ հետ այս սերվերում, ապա իջնում եք նկարագրություն ու սեղմում եք հենց առաջին հղումին։ Եթե գրանցվեք այս հղումով, կստանաք 70,000 պլյուս Silver VIP 3 օրով։ Ծխում եք ռեգիստրացիա, գրում եք ձեր նիկը, կարող եք սկսել խաղալ ինչպես համակարգչի լաունչերով, այնպես էլ հեռախոսի լաունչերով։ Իսկ եթե արդեն գրանցվել եք և չեք անցել իմ տված հղումով, ապա խաղի մեջ գրում եք Tag գծիկ P կոդ հրամանը և այստեղ փոքրատառերով գրում եք մատարիկ։ Tag Plus հրամանով կարողանաք տեսնել, թե ինչքան ժամանակ է ձեզ մնացել, որպեսզի ստանաք պրոմոկոդի բոնուսը։ Դե ինչ բոլորին մաղթում եմ հաճելի խաղ իմ հետ։ Ժողովուրդ, եթե չեիք գրել իմ պրոմոկոդը, անպայման հենց հիմա գրեք, որտեվ է դիզես բոնուսա տալու։ Ուրեմն, քանի որ սա բոմժի արկածներն է ժողովրդս, եկեք միանգամից մոտիկանանք ու սկսենք հենց ամենաառաջին քվեստին։ Բարի գալուստ, թույլ տվեք մեզ օգնել, որպեսզի դուք հաստատվեք։ Սկսենք մի փոքրիկ հյուրասիրությունից, որպեսզի սովաս չմնաք, նա չէ զադանյայինք տալի, զադանյան իրականում անցած սերիայում ենք արել։ Սեղում ենք ի կնոպկան, բացվում ուրեմն ինվենտարը ու ուտում ենք այս ժարենի ռիբան, իսպոլզվեց, այո, և 1000 ռուբլի ու մի XP ժորդս, այս ռուբրիկայում ես ոչ մի ձև, ոչ մի օգնություն չեմ ընդունելու ու լրիվ իմ ուժերով զարգանալու եմ, որովհետև շատերը ասում եք շատ դժվար է զարգանալ այս սերվերում և այլն, պրոստը ժորջան, հիմա ձեզ ձևերը ցույց կտամ, ու որովհետև ես այս սերվերներում շատ եմ խաղացել ու այն որ լավ էլ զարգացած եմ եղել։ Հիմա էսի պրծանք, հիմա նաչալնի ռաբոտի, ասումա ձեր ստամոքս արդեն պոլնի է, բայց ձեր դրամպանակը դատարկ, աշխատեք 2500 ռուբլի որևէ սկզբնական աշխատանքներում, խոսքի շախտա, լիսապիլկա, զավոտ, կարող եք գտնել GPS-ով, դե ինձ նաչալ զադանի, եկեք հենց հիմա արագի մեջ մտնենք GPS ու տեսնենք, տակ հեսա GPS մտնում ենք, հենց ես կարտանա բացում, այն որ շատ բոմբա ժորջան, պարաբոտ է, տակ հեսա շախտա լիսապիլկա, տեկեք շախտայի թանք ժորջան, չնգնենք ես յանեյան, շախտան, օրո, իսիչ հերո ժոր, թազատեղ ես արգե շախտան, դզեց, ուզում ես, էթամ նայամ եսի, հելեկեք լեսապիլկան տենան կուրդեա, օրո, իս լեսապիլկան վապշե ուրիշ տեղա, լավ, լու չէ եկեք շախտան ընտրենք, մարշուտ տանք, 3 կիլոմետր պետք է գնանք, նու պարզա, որ արժի գնալ սկուտերով, տաք, վերցնում ենք սկուտերը, արենդա ենք անում, ու գնացինք ժորջան, խոդում ենք, բայց շոտը խաղի ձայները չկա, թե ես եմ, այ հիմա արդեն խաղի ձայները միացածա, ու ժորջան, ես հիմա գրաֆիկայով եմ խաղում, մի թեթև պրասատկեք կա, բայց հենց կոմպս հզորացրի, այն որ 100% էլ սենց բան չի լինելու, արդեն շատ պլավնի է խաղը եթալու, դրա համար եկեք հիմա ես մի հատ դուրս գամ խաղից, արագ մտնեմ առանց գրաֆիկայի, որ արդեն հանգիստ առանց կախել խաղանք, և գրաֆիկայով խաղանք արդեն կոմպը հզորացնելուց միանգամից հետո։ Չորթս առանց գրաֆիկա մտա խաղ ու այս անգամ ուրիշ սպավնում ենք հայտնվել, եկեք մի քիչ հաց ուտենք, ստեմ բոմժերի հացերից պիտի որը լինի, ես հիմա հավեսով բերեկուսից ենք անում, որ կյանքներս չիշնի, ու ստեղից է սկուտեր վերցնենք ու գնանք շախտա, ստեղից դաժա ավելի մոտիկա, կստացի ասեմ ձեզ շախտան, նայք իշ բոմբ են, որ բինգո բրնեցինք ժորդս, դե ինչ, մենք արդեն պոլնի կուշտենք, կյանքերն է լսվելա, եկեք սեղմենք GPS, պարաբոտ է շախտա, մի անգամից մարշուտ կցենք ու էթանք, այսես նայք խաղա ավելի պլավնի այթում, նենց որ է ծախ դուք կարակ նաստրոգեքից դնեք, ձեզ հարմար տարբերակը ու խաղակ։ Օպա, ես մեկ եկ է ինձ ուզումա, օգնի ասմա տանեմ, դա, բուդու ոչին ռատ, շատ ուրախ կլնեմ աղպեր ճան, շախտ աղպեր գրենք, հելինայք ես մեր աղպեր եկավ, ինքնական ուզեց մեզի օգնի, որը գնացինք Սուբարիով, Սուբարույով, վրեն է գրացա բուբարու, Սուբարույի տեղը, որը իսի բանակնա, ժողովուրդ ես բանակում ես սարայլ եմ, լուրջ եմ ասում ես իմ մանկության խաղն այն, որ շատ շատ եմ ստեղ խաղացել, իրոքից ամեն տեղ դաժո ոստիկանությունում եմ ստեղ աշխատել, եմ որ սսախ գործերը գինեմ, այն տգրոր գյադին սրանքը ֆրտեց, ինչ արեց, դա հելի կրակումա,
Ու հաստատի Ժորժ ջան, քանի գնում ենք, ասեմ, որ շուտով ստրիմ եմ մտնելու ու հավաքվելու ենք մատ իրար այդ սերվերում, պրոստը սեմյան բացել եմ, մի քիչ մենեջերից է իմացա երկար պատմությունը, ունենց որ պետք է ինձի օգնեք այդ սեմյան բացելու հարցում, երևի լիքը փող է պետք, նենց որ Ժորժս, «Ոայ քուարա, շուր են գալի, չէ՞ լավ է»։ Այս որ ժորդս անպայման բաժանթագրվեք, որ բաշ թողնեք ստրիմը, բայսիբը բրատ գրենք ես մեր աղբորը ու իշնենք տենանք շախտեմ, թազը շախտայա, չգիտեմ ուստե վապշը չէ մի աշխատեք անքում, տենանք ինչ աստեղ կատարվում ուտակ, մրդում ու լտենանք ընդհարապես հեշտ է ստե աշխատել, թե չէ, ահը, լիվտ է եկավ, թապվում մեջ նստում ենք լիվ, ու սպասում ենք ինչև կիշնենք ներքև, արի բրատ, արի ուշանում ես, արի, ահը, մալլադեց, դակս, լիվտի իշնում է, ուվ սյո, գործիքները, որստը դաժը շաղտայի ձեները գալի, չոր վագան էտ կեքի բաների ձեները, դակս հես այն ինստրումենտները, դակս այլ թվեպրնեց զեստվե վիզյալ ինստրումենտ, ատշծի ռուտնոյ, սյո սկսես փորել, արը մինի խաղա բացում, կրուտա կամնի, կանդում ենք, հիմա էլ ստեղա մինի խաղ, իգրեք, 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 սյո, եսի պատրաստա, ծիլեշկու սա ստոյքի, հիմա էլ ծիլեշկան ենք վերսնում, տաք, սկալիս ենք ստեղ, բայց է լապատու սա ստոյքի, ոնա եսի խորացված են ծարք է Սյո, պլուս 225 ռուբլի, դսե ջորդս ինչ բումբա սարկաց, տակ վիպլ նիչ ձեստև, Սյո, գնացինք, արդեն ձևը սովորանք, ես այլի ռուդայա ու էլի, հա, պրոստը իգրեք ենք սեղմում, մի քիչ համպերելով սնց, մի քանի վարկյան, վարկյանը որ իսկականի շատ հետարքրա, եսի դնում ենք, լապատկեն ենք վերսնում, են որ սաղ են ամենա մանր դետալներով դրածա ջոգում ենք, ժորդ, սյո, շատ լավա, հիմա վերսնում ենք ծիելեշկան ու կշում ենք ռազգրուսկայի տեղը, շատ լավա, ես ես 2500 ռուբլին, ոնց որ ասումա, որդ մնաց ընդհամենը 15 վարկյան պերեզագրուսկային ու ես չգիտեմ, կա ասնեմ իմ գործը հանձնեմ, թե չէ, շուտ արա աղպորպես, աղպորպես աղպեր, դա, սյո, փող աշխատինք 2300 որոտև արդեն մնացել է ընդհամենը 7% է զադանյան անելու համար ու վերջին ծելեշկան տանում ենք վագանետկայի մեջ ու այո, կվեստը դարնում է 3500 ռուբլի ու 2 XP ինձ հետարքրիա եպա մեր ուրվենը բարսանալու ընդհամենը մի Սյո, դուրս ենք գալիս աշխատանքից, ստեղել եսա 374 ռուբլի փողատալի ու եկեք մի անգամից սկուտեր արենդա անենք, հեսա սկուտերի արենդայի տեղը ու այո, 100 ռուբլիով, դե ինչ եկեք հիմա սկուտերով հետ վերադարնանք վեստվի պերսանաժի մոտ ու մի անգամից վերսնենք մյուս կվեստը։ Ոնց որ թե սպավնը ընդեղա, հա, իշկան իշում եմ, ստե ոնց որ կարմիր լույսա փոխում, հա, չէ կանաչը փոխում, շատ լավա, ոպա, մի անգամից հենց նոր պեյդե եղավ, ժորդս ու ես իմ ուրվենը բարձացրետի շատ լավ,
ծանոթանալ մարդկանց հետ դա շատ լավ է, բայց նրանց հետ կապ պահելը դա ավելի կարևոր է։ Դրա համար քեզ պետքա մոբիլնի տելեֆոն։ Շատ լավ, պետքա գնանք սոտը վիսվիազի տեղ, ուրեմն, եւ առնենք մեզ բջային հեռախոս։ Դրա համար եկեք մտնենք կարտա, եկեք այստեղ նայենք բլիջայշի միստը ու հոսքի բլիջայշի սոտովի սալում։ Գնանք որտեղ է, ախպեր ջան, 500 մետր հեռավորության վրա, ամենամոտիկ տեղն է, եկեք գնանք ու տեսնենք ինչ արժի տեղ հեռախոսը։ Ու հեսա մեր սոտովի սալոնը, ոնց հասկացա, այստեղ է, եկեք մտնենք, չէ, մի օպեսի մինի մարկետն է, այս է սոտովի սալոնը, վխոտ 5000 ռուբլի, արա կաղոխը վատ ես դու եղբայր, արա կաղո մտնենք ստե փողները շերիքի։ Լավ, եկեք ուրեմն ուրիշ տեղ գնանք, ուրիշ տեղ որտե՞ղ կարա լինի սոտովի սալոն, տակ GPS, այս մի քաղաքում է կա սոտովի սալոն ու հուսով եմ ստե գոնե նորմալ գներ կլինի, դե ինչ անենք, ժորդ ստիպված այդ հանկտե, որտև մենք բոմժ ենք, մենք պետքա մեր փողերը էկոնոմի անենք, հաստատ 5000 չենք տալու մտնենք էլի սոտովի սալոն, կարող ավելի ուրիշ մոտիկ տեղ կա ավելի լավ գներով, բայց դե վսյո ռավնա, ո օրը շտրավ տվեց, տեսակ ժողուր տարա, անցա շտրավ տվեց, օրը սարև, մայ թիքեց, 50 ռուբլի, լավ, լավ է, 50 ռուբլի է, նու սկուտերով ենք, դրա համար տենց էժանա, ասում եմ ուծեք, թե չէ ձեր վազիցելսկի պրավան կվերցնենք, բայց դեզ վազիցելսկի պրավա չունեմ այ ախպեր, այսի լավ բանկոմատով կմուծենք էսի հետ։ Դե ինչ ջորդս, գնամ հասնեմ այդ սոտովի սալոն, հուսով եմ ընդ մուտքը էժան կլնի ու ընդեղից արդեն կշարունակենք։ Ժողովուրդ, ես հավայի այսքան եկա հասաստե, որտեվ ստել եմ մուտքը 5000, բայց բոմժերից չեմ վերցում այդ մուտքի փողը, խի ես հավայի այդքան տանջումը, լավ դե թքածինք շքաղաքը տեսանք, վռացինք, դա վիպլնի զեսթե, մոբիլնի տելիֆոն, արա չում ենք ախպեր այդքան փող, որ 3000 քաշել աշվիցս չգիտես խի ժողովուրդ, երևի շտրաֆ եմ արել ինչ-որ ապուշ, իմանանք ամեն ինչ աշխատանք է լեսապիլկան, նատուրի ժողովուրդ, անկապ տեղը, էլ հանկարծ բան չանեք, էսի ձեզի նայեք որպես դաս, չէ թաք հասնեք եսի մուր սոտովի սալոնի համար, այդ փողը ինքը չի վեգալում, պալիբում ու ինքը այդ մուտքի փողը չի վեգալում մեզնի, ու ասենք եթե ես չգայիս տե չհասնում է չտրաֆը չուպեի, անկապ տեղը, ժորդուս, ես հանգիստ կարն է այդ սոտովի տելեֆոնը, որտեղ իմ փողերը կհերիքեր ու պլյուս նաթե կվեստի փողից բոնուս կստանայի։ Ուրեմն հասանք լեսապիլկայի աշխատանքին ու հասկանանք ստեղ ինչ ձև է աշխատանքը, փոխվում ենք լեսարուբ վադիցել պիլարամի ռամշիկ, տակ վադիցել չենք կարալնենք, որովհետև պրավա չունենք երևի, հենց որ եկեք սովորական լեսարուբ ընդունվենք, օրը դուրս ենք գալիս տեից ու սկսում ենք ես դիմացի ծառերը բանանել, հա, կտրել, հասկացա, սպիլի հետ էս երևը, հա, պտի սենց մի քիչ սպասենք ու արդ ծխմենք, հել լրիվ Մայնքրաֆտը, օպա, բոգվավ ընգավ ծառը, շատ լավա, ռասկիլիցից երևը նա չայստի, հիմա պտի մասերի բաժանենք, ահա, այս տեից կդրինք, ստեից կդրինք, հիմա գալիս ենք մատ ստեից ենք կդրում, օպա, ծառը կտրեցինք ու 300 ռուբլի տվեց, ու էսի արդեն զաբիրիցի բրիվնո տակ, ես չհասկացա հիմա չենք անում, վերցենք բրիվնոն, այդ երևի արդեն ուրիշ աշխատանք է, եկեք պեն փորձենք, եկեք էս աշխատանքը վերջացնենք ու ռամշիկ աշխատենք, դնանք էս ինչը, ստա աշխատավարձը ավելի շատ է, բայց միջի բրիվնո սա սկլադը, ուրեմն սկլադից այն է, բրիվնոն վերցնում ենք, վերցեցինք, հիմա տանում ենք ուրեմն պիլարամու, պիլարաման չգիտեմ ինչ է, հա, երևի արդեն պտի կտրատենք ես սարը, սարքենք դոսկեք, հիմա էլ են մինի խաղնա բաց է, ես իգրեքն ենք սխմում 4 անգամ, ու վսյո, աժդայց է պակա ստանոք ռասպիլիտ բրիվնո, ստեից վերցնում ենք արդեն կտրտած բրիվնոն, դոսկեն ավել ճիշտ, ու տանում ենք, ըհը, այստե պահպանման համար, ու 300 ռուբլի, այսի ավելի հեշտ գործ է, ժորդ, օրը իսկ քանի հատ տվեց, գիտեմ պրծավ ժողովուրդ, մի հատ է կաստե, տակ ես էլ ենք տանում արագի մեջ, էլի 300 ռուբլի, օրը իսկ լավ աշխատանքը, մի հատ է, տակ
ու մի հատ է հելը ունենք։ Ու հենա ասում է շուտ-շուտ պետք է տանեք, եթե չտարեք, արդեն ուրիշ ռաբոչիները կարա մեսի տանեն։ Դոր, տեսի շատ լավ գործային, որ էս գործը 1200, սյո, հիմա արդեն նոր բրիվնոյի հետևից ենք գետում։ Ճոգմեք մի հատ վերեցի 1200 աշխատեցի։ Ժորթս շախտա չեթակ, եկեքս դե լուրջ եմ ասում, հենց ամենաառաջինը եկեքս դե ու այն ռասովշի կա, տասովշի կա, ինչ այդ գործը գնդրեք, այն լիսապիլի գործը չընտրեք։ Ստանոկը մեջ դրինք, հիմա նորից էլի հետ մենք վերցենք ես մեր կտրտած, հինա նայի կտրտածը եկավ, ոպա, վերցում ենք, տանում ենք ընդրեք, սյո, եսը մատել ենք, տանում ու արդեն կարենք հեռախսը առնենք մոնձ ժոգում։ Ռոսեսի արդեն վերջին ծառներ ու աշխատեցինք 3600 ռուբլի շատ արագ ձևերով, ընդ որ եկեք հիմա փոխվենք ու վերջապես եթանք մեզ հեռախոս առնենք։ Վերջապես հասանք տեղ, եկեք առնենք հեռախոսը ու տենանք, օպա, սկուտերը մոս գցեց, մոբիլնի տելեֆոն ու վսյո, ժորդս կվեց, տարեցինք 5000 ռուբլի պլուս 2 XP, վերցնում ենք հեռախոսը ու դզեց, որ ասենց բանը կա, այս անայ կամերայի կա, լեկեք նկարանենք, իթմա ցելֆի ենք անեմ, դե ինչ եկեք ենց այս դիրքովը վերջացնենք այսօրվա սերիան, ժողովրդյան, այսօր եկա բան արեցինք, մնացած կվեսները թող մնա մյուս սերիայում, բոլորին շնորհակալություն այս վիդեոն դիտելու համար, եթե ձեր դուր եկավ, անպայման գրեք ձեր կարծիքները, դրեք ձեր լայքերը ներքևում, դե ինչ բոլորին շնորհակալություն դիտելու համար և բոլորին հաջողություն։